Այսօր լրատվականն է ուղիղ եթերում, բարև ձեզ, նորությունները նախ համառոտ։ Աղետալի իրավիճակ, սատկած ձկներ Ախուրյանի ջրամբարում, ջրային տնտեսության պետական կոմիտեն ճշտումներ է անում։ Շիրակի մարզում եղջերավոր անասունները հարկադիր սպանդի են ենթարկվում, պատճառն արդեն երկար ժամանակ տարածված բրուցելոզ հիվանդությունն է։ Ինչպես են աշխատում մարզային պոլիկլինիկաներն ու շտաբ բուժօգնության կայանները։ Մոնիթորինգ հանրապետության մարզերի 20 պոլիկլինիկայի և 10 շտաբ բուժօգնության կայանի ֆինանսական գործունեության վերաբերյալ։ Սեպտեմբերի 4-ը արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցի օրն է։ Նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցել է օրվան նվիրված տոնական միջոցառմանը։ Հայաստանի Հանրապետությունում Լիտվայի արտակարգ և լիազոր դեսպանի բարեգործական այցը Շիրակի մարզ, վերջին կանգառը Գյումրու Տիրամայր Հայաստանի Պողոսյան կրթահամալիրն էր։ Ճախրող գյումրեցին Ռոբերտ Էմյանի ռեկորդից 30 տարի անց, նշվել է ռեկորդի հոբելյանական տարին։ Թողարկումը սկսենք տեղի խնդիրներից։ Շիրակի մարզում կենդանիները հարկադիր սպանդի են ենթարկվում։ Պատճառն արդեն երկար ժամանակ տարածված բրուցելոզ հիվանդությունն է, այն սկսել է տարածվել հովիտ գյուղից։ Բնակիչներից շատերը ստիպված են եղել հիվանդ անասունների հետ առողջներին էլ մորթել, որ հիվանդությունը տարածում չունենա։ Անասուններից վարակվել են նաև մարդիկ, 35-ից 40 հոգի տարբեր ժամանակահատվածներում բուժում են ստացել Գյումրու ինֆեկցիոն հակատուբերկուլյոզային հիվանդանոցում։ Այժմ 1 հիվանդ դեռ շարունակում է բուժումը։ 80-ամյա կիմատատը ծնվել ու մեծացել է Հովիտ գյուղում։ Իր կյանքի ընթացքում երբեք չէր լսել բրուցելյոզ հիվանդության մասին, մինչ այն պահը, երբ անասուններից հիվանդությունը տան անդամներին անցավ։ Չէ, ես 55 տարվա հարսեմ ստեղ, ես նման բան չէի տեսել։ Այդպես հիվանդություն չէի տեսել գյուղում։ Բայց տեսանք։ Մեծացանք, հետո տեսանք ամեն ինչ։ Տան անդամների վարակվելուց անմիջապես հետո 4 գլուխ խոշոր և 100 գլուխ մանր եղջերավոր անասուններին անմիջապես հարկադիր մորթի ենթարկեցին։ Միսը վաճառել փորձեցին, բայց ինչպես տատն է ասում, ջրի գինել չտվեցին։ Տեսնենք ինչ կեղնի, կոմը հաղթահանել ենք վախուց 2-3 անգամ, մաքրել ենք, տեսնենք, էհա գյուղից պտի վերանաղ, ճան մինակ մեզնովի չկեղնի, գյուղը մեկը հանձնում է, մեկը չի հանձնում։ Պես դսից մալ են բերում, առևտուր են ենում, մենք ինչ կրանք ձե, մարդիկ։ Հովիտում չկամիտում, որ հիվանդությունը շրջանցած լինի։ 40-ամյա տղամարդն էլ բոլոր անասուններին մինչ հիվանդության տարածումը վաճառել է։ Գյուղացիներին օգնել ու գոմաղբն է թափել, ինչն էլ դարձել է վարակման պատճառ։ Հիմա տղամարդը գումար չունի, որ բուժում ստանա։ Մի ես պարոսիլոզ եմ կբե, ես չեմ կարում ես տապ հիվանդան, փողի տուզող, փող չունեմ ու ես տամ բուժում։ Ինչ նախանշաններ կան, որ հասկանում ես։ Ոնես քաշվում է համցավը։ Տեղան նշանակեց, փող չկա, ես տամ տեղար։ 3 տարի արդեն կա այդ հիվանդությունը։ Միշտ արյունները, նմուշները, թե խոշորը, թե մանրը միշտ էլ վերցրել ենք, ասենք տարվա մեջ գարունը աշուն է, բայց արդահերթ վերցնում ենք տարին դաժե 4 անգամ վերցնել, 5 անգամ վերցնել են տվել։ Ու ինֆեկցիան դժվար ենք կարողանում կտրենք, էլ ինֆեկցիան կա։ Բրուցելյոզը վարակաալերգիկ բնույթի հիվանդություն է, որը բնորոշվում է տենդով, հենաշարժական, նյարդային և անոթային համակարգերի աղտահարումով։ Վարակի աղբյուր հիմնականում հանդիսանում են մանր և խոշոր եղջերավոր անասունները։ Վարակն անցնում է մարտուն շփման կամ սննդի միջոցով։ Բրուցելյաները հիվանդից առողջ մարտուն չեն փոխանցվում, շատ հաճախ հիվանդանում են անասնապահության, ինչպես նաև մսամթերքի ու կաթնամթերքի արտադրության ոլորտում աշխատող մարդիկ։ Աշուշտ հիվանդների քանակը բավականին շատացել է, և ես կասեի ոչ թե այս վերջի ժամանակը շրջանում, այն մոտ 3 տարի մենք բավականին ակտիվ ընդունում ենք բրուցելյոզով հիվանդներ։ Գյումրու ինֆեկցիոն հակատուբերկուլյոզային հիվանդանոցում բրուցելյոզով հիվանդ 1 հոգի բուժում է ստանում։ Օգոստոս ամսվա ընթացքում 2 հոգի է դիմել։ Վերջին 3 տարվա ընթացքում հիվանդների հիմնական հոսքը հովիտից է։ Ամբողջ գյուղը գրեթե մեզ դիմել է տարբեր ժամանակաշրջանում, տարբեր ժամանակահատվածում այս 3 տարվա ընթացքում։ Բնականաբար սնունդը, որը որ գալիս է վարակված անասունից, հանդիսանում է ևս վարակի աղբյուր։ Բրուցելյոզը դա զոոնոզ հիվանդություն է, մաշտը մաշտուն չի վարակում և վարակի աղբյուր չի հանդիսանում։
Սննդի անվտանգության պետական ծառայության Շիրակի մարզային կենտրոնում էլ բրուցելյոզի տարածման լուրերը չհերքեցին։ Բոլոր գյուղերում իրականացվում է անասունների պարբերական հետազոտություն։ Հիվանդ անասուն հայտնաբերելուն պես դրանք ենթարկվում են հարկադիր մորթի։ Պետ պատվերի շրջանակներում ուրեմն նախատեսված է գարնանային և աշնանային ստուգումներ, առաշնային և կրգնակի։ Հիմի ուրեմն առաջինը, որ անհրաժեշտ է, մենք չունենք որևիցե միջոցառում, բացի ուրեմն այդ բանից, ընդհանուր խոտից օտարելուց, դրական ռեակցիա տված կենդանիներին և ախտահանությունից։ Ասեմ, որ բրուցելյոզի դեմ պայքարում ենք, պայքարում ոնց որ նպատակին հասնում է, նախկինում ուրեմն արձանագրված որոշ համայնքներ ընդհանրապես հիմա չեն արձանագրվում, նույնները կլինի ուրեմն այդ նշված գյուղերի հետ։ Թեև մասնագետները վստահեցնում են, որ վտանգ այլևս չկա, բայց գյուղաբնակներն այլ բան են փաստում։ Արդեն 3 տարի հովիտից վիրուսը չի վերանում։ Միայն անասունների սպանդն է նպաստում, որ այն հարևան գյուղեր չտարածվի։ Ոչ բավարար ուշադրության դեպքում, եթե հիվանդ անասունի միսը կամ կաթնամտերքը շուկա դուրս գա, ապա հիվանդությունը ավելի լայն տարածում կունենա։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։ Ախուրյանի ջրամբարի անարդյունավետ կառավարման հետևանքով աղետալի իրավիճակ է ստեղծվել և տոննաներով ձուկ է սատկել։ Ահազանգինի պատասխան ջրային տնտեսության պետական կոմիտեն հարկ է համարել որոշ ճշտումներ անել, ըստ որի Ախուրյանի ջրամբարը կառուցվել է բացառապես ոռոգման նպատակով։ 1963 թվականին Խորհրդային Միության և Թուրքիայի միջև ձեռք բերված համաձայնության արդյունքում։ Ախուրյան գետի ջրօգտագործումը հետագայում նաև Ախուրյանի ջրամբարինը կատարվում են Թուրքիայի Հանրապետության հետ համատեղ 50-50 սկզբունքով, 1927 թվականին ձեռք բերված միջպետական համաձայնագրի հիմքով։ Դա նշանակում է, որ ջրամբարի կառավարման հետ կապված որևէ որոշում չի կարող ընդունվել միանձնյա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ջրամբարը նախատեսված է միայն ոռոգման նպատակով ջրի կուտակման համար, այնտեղ ձկնաբուծական գործունեությունը օրենսդրորեն կարգավորված չէ։ Ախուրյանի ջրամբարում ձկնաբուծությունն իրականացվել է ինքնագործունեության հիմունքներով, որի համար ջրային տնտեսության պետական կոմիտեն երբևէ համապատասխան թույլտվություն կամ համաձայնություն չի տվել։ Ավելին, ջրային տնտեսության պետական կոմիտեն իրավասու չէ նման թույլտվություն տալ առանց թուրքական կողմի համաձայնության։ Խնդրի առնչությամբ այսօր լրատվականն առավել հանգամանորեն կանդրադառնա առաջիկա թողարկումներում։ Խոշոր հրդեհ բյուրականի անտառներում բնակիչները փրկարարների հետ մի քանի ժամ պայքարել են կրակի տարածման դեմ։ Ժամշյանի հաղորդմամբ կրակի լեզուները տեսանելի են եղել մի քանի կիլոմետրից։ Այսօր ժամը 11:10-ի դրությամբ բյուրականում հայտնաբերվել է հրդեհի նոր օջախ։ Հանգստյան օրերի վթարների և պատահարների մասին ներկայացնում են Գագիկ Շամշյանն ու մեր երևանյան գործընկերները։ Այսօր կեսգիշերն անց Continental ռեստորանի բակում կենցաղային հարցի շուրջ 21-ամյա Հարություն Մանուկյանը վիճաբանել է 25-ամյա Ստեփան Մինասյանի և 45-ամյա Եղիշ Հայրապետյանի հետ։ Ավելի ուշ երեքն էլ հոսպիտալացվել են՝ Ստեփան Մինասյանը կրծքավանդակի առաջնային պատի կտրած ծակած վերք, Եղիշ Հայրապետյանը որովայնի առաջնային պատի կտրած ծակած վերք և Հարություն Մանուկյանը ձախ ուսագոտու փակ հյուսվածքների սալջարդ ալկոհոլային թունավորում ախտորոշումներով։ 25-ամյա Ստեփան Մինասյանը գիտակցության չգալով հիվանդանոցում մահացել է։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Դարձյալ այսօր ժամը 3:30-ի սահմանում Երևան-Սևան ճանապարհի 33-րդ կիլոմետրում բախվել են 25-ամյա Սերոբ Մովսիսյանի Կամազը և 42-ամյա Արսեն Ավետիսյանի Մերսեդեսը։ Վերջինի վարորդը տեղում մահացել է, իսկ Կամազի վարորդը դիմել է Չարենցավանի բժշկական կենտրոն։ Նախնական տեղեկություններով Մերսեդեսը բախվել է համընթաց ընթացող Կամազին։ Կիրակի ժամը 16-ի սահմանում Սեբաստիա Տիչի նախաչմերուկում բախվել են Արկադի Մխիթարյանի ՎԱԶ 2106-ը և 30-ամյա Կարլեն Բաղդասարյանի Մերսեդեսը, մեկ հոգի տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն։ Շաբաթ ժամը 15:30-ի սահմանում Գառնի Գեղարդ ճանապարհի Գողթ գյուղի տարածքում բախվել են նույն գյուղի բնակիչ 46-ամյա Զոհրաբ Պետրոսյանի ՎԱԶ 2112-ը և 39-ամյա Արտակ Հարությունյանի ջիպը։ Նիվայի վարորդն ու ջիպի 6 ուղևորները, 3-ը երեխաներ, մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նիվայի վարորդ 46-ամյա Զոհրաբ Պետրոսյանը 3 հիվանդանոցում մահացել է։ Օպերատիվորեն դեպքի վայրին ժամանել Աբովյանի թիվ 45-ը շեշ փրկարարական ջոկատը 1 մարտական հաշվարկով։
Շաբաթ երեկոյան 21-ամյա Ալբերտ Աղաբեկյանը Սպիտակի ոլորաններում ՎԱԶ 21015-ով դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ մի քանի պտույտ գլորվելով հայտնվել ձորում։ Բոլորն ուղևորներ Վրեժ Ծատուրյանն ու Ռաֆայել Հովանիսյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն։ Երեք ժամը 15:26-ին հազանգ է ստացվել, որ Արագածոտնի մարզի Բյուրական գյուղի հարակից անտառում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայրը մեկնել մի քանի մարտական հաշվարկ եւ արտակարգ իրավիճակների արձագանքման խումբը։ Հրդեհաշիջման աշխատանքները ղեկավարել է մարզային փրկարարական վարչության պետ, փրկարարական ծառայության գնդապետ Արմեն Ամիրջանյանը։ Դեպքի վայրում էին աշտարակի ոստիկանապետ Ալբերտ Երիցյանը, Արագածոտնի մարզպետ Աշոտ Սիմոնյանը։ Նախնական տվյալների համաձայն մոտ 20 հեկտար տարածքում այրվել է բուսածած եւ անտառածած տարածք։ Այսօր առավոտյան հայտնվել վել է հրդեհին նոր օջախ, դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ։ Նունե Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Սեպտեմբերի 4-ը նշվում է որպես արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցի օր։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի օգոստոսի 26-ի որոշման։ Հանրապետության ղեկավարը շնորհավորական ուղերձ է հղել արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա առիթով, այնուհետև նախագահը արտակարգ իրավիճակների նախարարությունում մասնակցել է օրվան նվիրված տոնական միջոցառմանը։ Ողջունելով փրկարարներին և շնորհավորելով նրանց տոնի արթիվ, Հանրապետության ղեկավարը ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած խիզախության, ինչպես նաև Հայաստանի տարածքում հրդեհների մարման աշխատանքներում դրսևորած մասնագիտական բարձր պատրաստվածության և նվիրումի համար պետական պարգևներ է հանձնել արտակարգ իրավիճակների նախարարության և հրդեհաշիջման աշխատանքներին առավելագույնս մասնակցություն ունեցած մի խումբ անձանց։ Պարգևատրման արարողությունից հետո տեղի ունեցել հանդիսավոր քայլերթ։ Նախագահ Սերժ Սարգսյանը ներկա է գտնվել նաև հիմնովին վերանորոգված արտակարգ իրավիճակների նախարարության 3-րդ մասնաշենքի բացման արարողությանը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը վարչապետի թեկնածուի հարցը չի քննարկել, որովհետև դրա ժամանակը չէ։ Թերթկետեմի հետ զրույցում ասել է ազգային ժողովի Հոյիդա խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը։ Որքան մոտ ենա գարունը, ապրիլի 9-ից հետո գործողությունները լիարժեք փուլի մեջ կմտնեն, այդ ժամանակ մենք մեր տեսակետները կհայտնենք։ Ներկայումս մենք աշխատում ենք նույն կառավարության կազմում, շարունակում ենք հետապնդել կոալիցիոն հռչակագրով ամրագրված դրույթները, ասել է Ռուստամյանը։ Բացարձակապես այդպիսի քննարկումների ժամանակը չէ, դեռ բավականին դրա հետ կապված գործընթացներ սպասվում են, բայց ես վստահ եմ, որ որքան մոտենա գարունը եկող տարվա, որտեվ ապրիլի 9-ից հետո է, որ այդ գործողությունները պետք է իրական փուլի մեջ մտնեն, այդ ժամանակ մենք մեր տեսակետներն ավելի լիարժեք կհայտնենք։ Ես ներկայումս մենք բնական է աշխատում ենք նույն կառավարության կազմում, շարունակում ենք հետապնդել մեր կողմից կարևորված և նաև համագործակցության հռչակագրով ամրագրված դրույթները։ Առայժմ, այսպես դժվարություններ մեր ծրագրերն իրականացնելու հետ կապված չենք ունեցել։ Վերջերս էլ ունեցանք, կարծում եմ, հնարավորություն հրապարակելու մեր գնահատականները ներկա փուլի հետ կապված, բյուրո գերագույն մարմին, որ համատեղ նիստը եղավ, այդ խորհրդաժողովի արդյունքները հայտարարություն կատարվեց, կարծում եմ այդտեղ էլ կարող եք գտնել մեր հիմնական գնահատականներն այս փուլի հետ կապված։ Քեմբրիջի Դուքս Ուիլյամն ու դքսուհի Քեյթ Միդլթոնը 3-րդ անգամ ծնող կդառնան, այս մասին պաշտոնապես հայտարել է Թագավորական պալատը։ Նշվում է, որ 35-ամյա դքսուհու մոտ տոքսիկոզ է և նա կհրաժարվի հանրային այցելություններից և միջոցառումներից։ Ռուսաստանի Եկատերինբուրգ քաղաքում գազի բալոններով ՈՒԱԶ-ը մխրճվել է կինոթատրոնի շենքի մեջ, այնուհետև խոշոր հրդեհ է բռնկվել։ Մեքենայում 3 գազի բալոն եւ անհայտ հեղուկով տարայ է եղել։ Հրդեհը տարածվել է մոտ 30 քառակուսի մետր տարածքում։ ՈՒԱԶ-ի վարորդը ձերբակալվել է։ 39-ամյա տղամարդը հոգեկան խնդիրներ ունի եւ հաշվարված է հոգեբուժարաններից մեկում։ Նա լուրջ այրվածքներ է ստացել եւ հոսպիտալացվել է։ Ավելի ուշ տարածված կադրերում երևում է, որ ՈՒԱԶ-ը մի քանի անգամ փորձել է մխրճվել կինոթատրոն, այնուհետև վարորդը դուրս է եկել և հրդեհել մեքենան։
Լոս Անջելեսում պայքարում են անտարային հրդեհների դեմ իշխանությունները հույս են հայտնել, որ սպասվող զով եղանակն ու միամքամիները կօգնեն հրշեջներին կրակը մեկուսացնելու գործում։ Ուժեղ կամ վտանգ կա։ Քաղաքում արտակարգ դրություն է հայտարարվել։ Հրդեհից 3 տուն է ավերվել, փակվել է մայրուղին, հարյուրավոր մարդիկ տարհանվել են։ Չիկագոյի բանդերից մեկի տեսախցիկները ֆիքսել են կռվի կադրեր, որոնցում երևում է ինչպես է 15 ոստիկան հազիվ կարողանում սանձահարել մի կալանավորի։ Իրավապահները փորձում են կանգնեցնել կալանավորին, մինչդեռ նա ազատվելու հուսահատ փորձեր է անում։ Մի ակնթարթ հանցագործին հաջողվում է ազատվել ոստիկաններից, որոնց անմիջապես օգնության են հասնում մյուս գործընկերները։ Միայն պղպեղային ցողաշիտ օգտագործելուց հետո բանտի անձնակազմին հաջողվում է տղամարդուն ձեռնաշղթաներ հագցնել։ Դիմակայելու ժամանակ կալանավորը մի քանի անգամ հարվածել է իրավապահների դեմքին ու ստացել պատասխան հարվածներ։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Միլիարդատերերի պատերազմից հետո կմնա միայն նրանցից մեկը, ամերիկացի միլիարդատեր Ջորջ Սորեսի դեմ Միացյալ Նահանգներում լայնամասշտաբ արշավ է սկսվել։ Ջորջ Սորոս Ամերիկացի միլիարդատեր Ջորջ Սորոսի դեմ Միացյալ Նահանգներում լայնամասշտաբ արշավ է սկսվել։ Հունգարիայում ծնված ազգությամբ հրեա և ամերիկյան քաղաքացիությամբ Ջորջ Սորոսին ահաբեկիչ ճանաչելու խնդրագիրը Սպիտակ տան կայքում 100,000-ից ավելի ստորագրություն է հավաքել։ Ջորջ Սորոսը կանխամտածված և մշտական հիմունքներով փորձել է ապակայունացնել և բռնության այլ գործողություններ իրականացնել ԱՄՆ-ի և նրա քաղաքացիների դեմ։ Խնդրագրի տեքստում նաև պահանջ կա, որ Սորոսին պատկանող ամբողջ գույքը բռնագրավվի պետության կողմից, ու քանի որ Սպիտակ տան պաշտոնական կայքում ստորագրությունների թիվը գերազանցել է 100,000-ը, այժմ նախագահի աշխատակազմը պարտավոր է ուսումնասիրել քաղաքացիների պահանջը և պաշտոնական պատասխան հնչեցնել։ Մի շարք վերլուծական շրջանակներ պատահական չեն համարում Սորոսի դեմ սկսված ստորագրահավաքը։ Նշվում է, որ 87-ամյա միլիարդատերը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի քաղաքականության ամենաեռանդուն քննադատներից է։ Վերջին նախագահական ընտրությունների ժամանակ Սորոսն իր բացահայտ աջակցությունը հայտնեց Հիլարի Քլինթոնին։ Նրա նախընտրական շտաբին $25 միլիոն հատկացրեց, իսկ երբ հայտնի դարձավ, որ Սպիտակ տան ղեկավարը Դոնալդ Թրամփն է, Սորոսն ուղղակի գրեթե կիսապատերազմական վիճակի մեջ հայտնվեց Միացյալ Նահանգների ղեկավարի հետ։ Դեռ այս տարվա հունվարին Դավոսի միջազգային տնտեսական ֆորումում իր ելույթի ժամանակ Սորոսը կանխատեսեց, որ Թրամփի քաղաքականությունը բոլոր ոլորտներում տապալվելու է։ Ապագա բռնապետ Դոնալդ Թրամփը տապալման է դատապարտված։ Թրամփը ինքնակոչ և խաբեբա է, որն ինքնել էր զարմացել իր հաղթանակից։ Վստահ եմ, նա անհաջողության է մատնվելու, քանի որ գաղափարներում, որոնցով նա առաջնորդվում է, ներքին հակասություն կա։ Ջորջ Սորոսի անունը առաջին անգամը չէ, որ հայտնվում է սկանդալային պատմությունների կիզակետում։ Forbes-ի ամենահարուստ մարդկանց ցուցակում մշտապես իր ամուր դիրքերն ունեցող միլիարդատերին մշտապես մեղադրել են աշխարի տարբեր հատվածներում հեղափոխություններ հովանավորելու և իշխանություններ տապալելու մեջ։ Սորոսի կենսագիրները նշում են, որ աշխարի տասնյակ երկրներում իր ստեղծած հիմնադրամների միջոցով Սորոսին հաջողվել է մշտապես քաղաքացիական անկարգություններ հրահրել։ Դրա համար Սորոսը վատել է իր 25 միլիարդանոց կարողության գրեթե կեսը։ Los Angeles Times-ը տարիներ առաջ գրեց, որ հենց Սորոսի փողերով 2001 թվականին Սերբիայում տապալվեց Սլոբոդան Միլոշևիչի իշխանությունը։ 2003 թվականին նույն Սորոսի ֆոնդերը մեծ ներդրում ունեցան Վրաստանում վարդերի հեղափոխության կազմակերպման և նախագահ Էդուարդ Շևարդնաձեի տապալման գործում։ Սորոսի անունը նաև շրջանառվում է ուկրաինական երկու հեղափոխությունների ֆինանսավորողների շարքում։ Բացի այդ, տասնյակ արևմտյան լրատվամիջոցներ հավաստիացնում են, որ ամերիկացի միլիարդատերը իր գործուն աջակցությունն է ունեցել արաբական երկրներում մի քանի ռեժիմների տապալման հարցում։ Սորոսին երկրի ներքին կայունությունը խաթարելու մեջ վերջին շրջանում մեղադրեցին նաև Հունգարիայի և նույնիսկ Իսրայելի իշխանությունները։ Արդեն այսօր ամերիկացի վերլուծաբանները նշում են, որ Դոնալդ Թրամփի և Ջորջ Սորոսի հակամարտությունն այնքան է սրվել, որ երկու բուլդոզերներից, ինչպես անվանում են Թրամփին և Սորոսին, պետք է մնա միայն մեկը։ Միգրանտը չի գալիս, ասում ինձ հաշվառեք, ես արտագաղթող եմ։ Միգրացիոն պետական ծառայության պետ Գագի Գեգանյանն արտագաղթի մասին խոսել է թվերի լեզվով։ Այս տարվա 8 ամսվա տվյալներով 1061 անձի վերաբերյալ Եվրամիության երկրներից գա ռեադմիսիայի հետընդունման հայց, մինչդեռ անցած ամբողջ տարվա ցուցանիշը ընդամենը 473 էր։ Շատ-շատերը նաև լինում են այսպես կոչված խառ ամուսնություններ, հայ-ադրբեջանական, հա, փորձելով որ այսպես ասենք եւ այդ դեպքերի համար էլի կան նման դեպքերի համար էլ գործիք կա նախատեսված միջոց, այն է, որ ուրեմն բանավոր հարցազրույցի հիման վրա կարող են նույնականացնել, նույնականացնելուց հետո
այնինչ ապահովել հանդես են գալիս, լրացվի նրանց վերադարձի վկայական լեսեփաստը, փաստաթուղթը եւ արդեն վերադառնան Հայաստան։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովում ներկայացվեց Հայաստանի եւ Եվրամիության միջև առանց թույլտվության բնակվող անձանց հետընդունման ռեադմիսիայի մասին համաձայնագրի կիրարկող արձանագրությունը վավերացնելու մասին նախագիծը։ Սա վիզաների ազատականացման կարևոր փուլերից մեկն է եւ վերաբերում է այսպես կոչված անօրինական միգրանտների քաղաքակիրթ վերադարձին։ Հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանը հիշեցրեց Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան արտաքսված 5 մարդու սպանության մեջ մեղադրվող Գոր Հակոբյանի դեպքը, որը սպանվեց ոստիկանական կրակոցից, երբ Երևանում օրերս պատանդ էր վերցրել մի աղջկա։ Մենք չգիտեինք, որ այդ անձնավորությունը 5 հոգու սպանության համար այնտեղ լուրջ դատապարտվել է, այսինքն ինչու, երբ որ նա դեպորտարվեց, այստեղ որոշակի հսկողություն նման անձի նկատմամբ չկատարվեց։ Մենք Ամերիկայի Միացյալ Նահանգները չունենք ռեադմիսիոն համաձայնագրեր։ Համաձայնագրերը չեն, որ մարդկանց հետ են ուղարկում, այլ մարդիկ անկանոն վիճակում գտնվելն է, որ այնտեղից հետ պիտի ուղարվի։ Ինչ վերաբերում է երկրից ընդմիշտ հեռացած քաղաքացիներին, ապա Գագիկ Եգանյանի վստահեցմամբ չկա արտագաղթողների մասին նման ռեգիստր և չի էլ կարող լինել։ Միգրանտ կողշվող չի գալիս մի պետական մարմնի մոտ, ասում է՝ ես պարոն Եգանյան գնում եմ, խնդրում եմ ինձ հաշվառեք, արդեն ես որպես արտագաղթող եմ։ Ըստ պարոն Եգանյանի, եթե 2000-ականներին ապաստան էր հայցում 10,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ապա հիմա թիվը նվազել է դառնալով մոտ 6,000։ Դրա պատճառը ըստ նրա եվրոպացի պաշտոնյաների տեղեկացվածության բարձր մակարդակն է։ Նույնիսկ այնպիսի զարգացած համակարգեր ունեն, որ լեզվի, ուրեմն նրա բարբարից կարող են արդեն իրանք մոտավորապես ասել, սա Լոռվա ռեգիոնից է, Ղարաբաղից է, թե Շիրակից է։ Ուրիշ բանի 90-ական թվականներ, երբ որ Հայաստանի մասին այդքան քաջատեղյակ չէին ինֆորմացիայի առով։ Իդեպ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ Արտակ Սարգսյանը եւ Արկադի Համբարձումյանը բացակայում են ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի հանձնաժողովի նիստից։ Հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանը հայտարարեց, որ դա արդեն պարբերական բնույթ ունի։ Անհարգելի բացակայության համար նրանց պատասխանատվության ենթարկելու համար համապատասխան գրությունը կուղարկվի նաեւ ազգային ժողովի նախագահին։ Հայաստանում Լիտվայի արտակարգև լիազոր դեսպան Էրիկաս Պետրիկասը Շիրակի մարզում էր, նա շրջայց է կատարել մարզի մի շարք դպրոցներում։ Վերջին կանգարը Գյումրու Տիրամայր Հայաստանի Պողոսյան կրթահամալիրն էր։ Հաշվի առնելով վերջին շրջանում Հայաստանում տեղի ունեցող ավտովթարների մեծ ցուցանիշը, դեսպանը որոշել է բարեգործական նախաձեռնությամբ հանդես գալ, ապահովել երեխաների ապագան և նվազեցնել նրանց առողջությանը սպառնացող վտանգը։ Այդ նպատակով դպրոցականներին լուսարձակող շորեր, պայուսակներ, թևնոցներ և այլ անհրաժեշտ իրեր են բաժանվել, որոնք վարորդներին հնարավորություն կտան 150 մետրից նկատել հետի օդնին։ Էրիկաս Պետրիկասն իր ծրագիրը սկսել է 2014 թվականից, այսօր նա շարունակում է տարբեր նախաձեռնություններով հանդես գալ։ Դեսպանը խոստացել է, որ նման նախաձեռնություններով հանդես գալը շարունակական կլինի։ Каждый раз мы видим побольше и больше поддержку армянских властей, неправительственных организаций. Мы считаем, что это важно, потому что статистика Литвы показывает, что убийство на дорогах после независимости упало практически 10 раз. 1200 убитых было после независимости, сегодня 120 в год. Мы думаем, в конце года будет больше, и поэтому каждая акция, каждый пока пример – это очень важно. А здесь быть в этом святом месте особенно приятно, зная, насколько Систя Русяк делает столько много лет после землетрясения, как и Литва после землетрясения были первые. Поэтому это своеобразная традиция – быть в Ширакском регионе. Они были в сентябре, и да, арритеш, вот, каруанан, книжка, снел, ереханер, это авели паткиравори, насканум. Просто бывает покер, зерки, вра, ванер, да, хаганка, моранан. И сенс, камас, камас, веревик, заргана, и амена, каревор, мэнкта, новнеров, драмасин, мотацинк. Եվ մենք պարտադրենք, որ երեխաները մեջ ձեռքին ինչ-որ մի նմանատիպ բան ունենան, ուրեմն մանավանդ աղջիկները կարող են կախել, տղաների համար ավելի ժապավեններն են ավելի բան։ Ծաղրի կարևորությունը հնարավոր չի գերագնահատել, շատ կարևոր է, որովհետև գիտեք մեր փողոցում մեր երթևի դիսցիպլինան թե վարորդների, թե հետիոտների կողմից միանալ տարվա կտրվածքով շուրջ 10 անչափահասների մասնակցությամբ պատահարներ ունենք, ոստները լուսավորված չեն, որակ այդքան էլ բարբարար չի և սանով այս ինչ
այսպեսքի արուսակն ասում ճառագայթող կամ անդրադարձիչ շերտերով պահուսակները եւ թևնոցները եւ ոտնոցները հնարավորություն կտան, որ վարորդները ավելի մեծ հեռավորությունից տեսնեն երեխաներին։ Երկար ցատկել։ Գյումրեցի մարզիկը արդյունքը գրանցել է ծաղկածորում ԽՍՀՄ առաջնության շրջանակներում։ Հաղթեցի ոգևորության քննաջան աշխատանքի օրտվելով առիթից ես խորին շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչին Մեգրդիշ Ղարաբեդյանին, որի հետ մեծ երկար տարիներ աշխատելով մեծագույն աշխատանք կատարելով շատ քրդնելով անկում գիշերներ անցկացնելով կարողացել ենք հաջողություններ անհաջողություններ միասին հաղթարել եւ ուրախ եմ որ բազմագյան անգամ դարձել եմ Եվրոպայի չեմպիոն ինչպես նաեւ Եվրոպայի բազմագյան One world record holder in the long jump in Heike Dreschler to a man who's capable of breaking the European record. Robert Emmian is leading with 8 meters and 29. Oh, and that's further! Ռոբերտ Էմյանն առաջին քայլերը սպորտում կատարել է մարզվելով Գյումրիում։ Տեղից հետև ատլետիկայի մանկապատանեկան մարզադպրոցը կրում է նրա անունը, ինչը ռեկորդագիր Էմյանի համար մեծ պատիվ է։ Ի դեպ, այս տարի լրացել է մարզադպրոցի 50-րդ տարեդարձը։ Շնորհավորում եմ իմ մարզադպրոցի, որը վերանվանվել է իմ անունով 50-ամյա պարոն Յաշա Երազարյանի գլխավորությամբ, որովհետև շատ եմ սիրում իմ քաղաքը։ Շնորհավորում եմ, ուզում եմ, որ շատ էներգիա, դրական լիսքեր հաղորդեն մեր երիտասարդներին, որ կարողանան իրենց հնարավորություններով ուրախացնել մեր հայ ժողովրդին։ Ռոբերտ Էմյանի սահմանած ռեկորդի 30-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակներում տեղի ունեցան թեթև ատլետիկայի հանրապետական, ինչպես նաև միջազգային մրցումներ։ Ներկաների թվում էր թեթև ատլետիկայի կենտանի լեգենդ ԽՍՀՄ հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Իգոր Տեր-Հովանիսյանը։ Նա առաջին եվրոպացին է, որը 1958 թվականին ցատկել է 8 մետրից ավելի, սահմանելով Եվրոպայի ռեկորդ։ Эмян прыгнул 87-м году, прыгнул 86. Рекорд Европы. Значит, можно сказать, за 60 лет два армянина держат рекорд Европы. 60 лет. Первый сначала Тер-Овенесян, а теперь Эмян. Մրցումները տեղի ունեցան Գյումրու քաղաքային մարզադաշտում, որտեղ չկան թեթև ատլետիկայի համար նախատեսված անհրաժեշտ պայմաններ։ Ի դեպ, հենց այստեղ են իրենց ամենօրյա մարզումներն անցկացնում տեղի մարզադպրոցի սաները։ Այդուամենայնիվ կազմակերպիչները հնարավորինս ամեն ինչ արել էին մրցումները, ինչպես հարկն է կազմակերպելու ու անցկացնելու համար։ Ռոբերտ Էմյանը մեդալներ, պատվոգրեր ու պարգևներ հանձնեց հանրապետական մրցումներում բարձր տեղեր գրաված մարզիկներին, ինչին հաջորդեց արդեն միջազգային մրցաշարը, որին մասնակցեցին Վրաստանից, Նիգերիայից, Ռումինիայից, Ուկրաինայից եւ այլ երկրների ժամանած մարզիկներ։ Հայաստանը նույնպես ներկայացուցիչներ ուներ։ Ռոբերտ Էմյանը 2010 թվականից ղեկավարում է Հայաստանի թեթև ատլետիկայի ֆեդերացիան։ Վերընտրվել է ֆեդերացիայի նախագահի պաշտոնում։ Շնորհակալ է բոլորին վստահության համար, խոստանում է ամեն ինչ անել մարզաձևը Հայաստանում զարգացնելու համար։ Դրա համար հսկայական աշխատանք կա կատարելու, հուսով է կկարողանա ցայլը տեղի չարժել։ Ես եմ իմ կողմից որպես ֆեդերացիայի նախագահ, միջազգային ֆեդերացիայի եւ եվրոպական ֆեդերացիայի հետ շատ ջերմ համագործակցում ենք եւ մոտակա ժամանակում են հանրապետությունում պետք ունենանք միջազգային ստանդարտին համապատասխանող պայմաններ։ Надо вокруг него социум вокруг отказался таких людей, у которых есть деньги, у которых политическая воля, чтобы изменилось что-то. Структуры нет, стадиона нет, конечно, календарь, ну и так далее, и так далее. Вы знаете, самое главное, чтобы была политическая воля, чтобы она была. Միջոցառմանը ներկա էին բազմաթիվ հյուրեր, ինչպես արտերկրից, այնպես էլ մայրաքաղաքից, սկսած քաղաքական գործիչներից մինչև հայտնի մարզիկներ։ Ներկաների թվում էին նաև ծանրամարտի Եվրոպայի ու աշխարհի չեմպիոն Նազիկ Ավդալյանը, ինչպես նաև օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանը։ Հապետարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Եվ վերջում տեղեկացնենք Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 20-րդ հոդվածի համաձայն նախընտրական քարոշչությունը զանգվածային լրատվության միջոցներով վերգետնյա եթերային հեռարձակում իրականացնող ցայք հեռուստաընկերությունը 2017 թվականի նոյեմբերի 5-ին կայանալիք ընտրությունների քարոզարշավի ընթացքում հավասարության սկզբունքով վճարովի եթերաժամ է տրամադրում ընտրություններին մասնակցող տեխնացուներին ամեն օր ժամը 10-ից 15:30-ը եւ ժամը 17-ից մինչեւ 24-ը։
գործը։ Վճարովի եթերաժամանակի 1 րոպեի գինը 10-ից 15:30-ը սահմանվում է 3000 դրամ, ժամը 17-ից 18:30-ը սահմանվում է 6000 դրամ և 19:30-ից ժամը 24-ը սահմանվում է 9000 դրամ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք տեսություն։